Promote Production ներկայացնում է Mix Show նախագիծը։ Դու պետք է այսօր մաքրես քո շպարը ամբողջությամբ։ Գնացինք։ Ես ուրի հետ անհամաձայնություններ ունեք։ Հա։ Ձեր ամուսինը ձեզ պատժած կա։ Ոչ, որովհետև իրար լեզու չենք հասկանում։ So I will wear this, my Jana. Հասմիկ դու ես։ Շատ հետաքրքիր հաղորդում ա։ Շնորհակալություն քեզ շատ համարձակության համար։